Երեք երկիր կաշխարհի կենտրոնում Բաբելոն, Ասորեստան, Հայաստան 2600 տարի առաջվա պատրաստված աշխարհացույց քարտեզն է սեպագիր արձանագրությունների մեջ ձայնավորները չեն գրվում ՌՌԹ-ը է գրված որ որոշներն ասում են սա Ուրարտու է որոշներն ասում են Արարատ է եւ որ Հայաստանն է 2600 տարի առաջ կազմված այս քարտեզը ամենահինն է համարվում աշխարհում։ Մեր թվարկությունից առաջ 517 թվականի քարտեզը 15 մետր երկարությամբ, 10 մետր լայնությամբ կավեսալի վրա է։ Գից դարե արքայի նվաճումների մասին գրություններն են։ Ըստ Ռուբեն Գալչյանի, սա ամենամեծ փաստն է, որ Հայաստանը դարերի պատմություն ունի։ Եթե մեզից հարցնում է մեկը դուք, եթե հային բոլորին դարած չգիտի հայն ու հայնը ինչ է, հարցում եմ դուք ինչպես կբացատրեք ձեր ազգի յուրահատկությունն ինչ է, ինչ ասեք։ Մեծ մասը մերոնք ասում ենք, որ մենք առաջին քրիստոնյա ժողովուրդ ենք։ Շատ կներեք, բայց եթե դիմասին մուսուլման է, հրեա է, բուդիստ է, թքած ունի, որ մենք առաջին թե վերջին քրիստոնյա ենք։ Վերջապես կարևորը քրիստոնեությունը չի, կարևորը քո ազգությունն է։ Համեցեք տեսեք, որ աշխարհի հնագույն աշխարհացույց քարտեզի վրա Կյան աշխարհի կենտրոնում երեք երկիր են նշված, նրանցից երկուսը այլևս այսօր գոյություն չունեն, երրորդը Հայաստանն է, որ այն ժամանակվանից կա մինչև այսօր։ Մեր թվարկությունից առաջ 450 թվականի Հերոդոտոսի ժամանակվա քարտեզի կենտրոնում նորից Հայաստանն է, Պարսկաստանի հետ։ Թե հետո ինչ երկրներ են այս տարածքում առաջացել ու կործանվել, հստակ պատկերացում է տալիս 17-րդ դարի ֆրանսիական այս քարտեզը։ Հայաստանի շուրջ կան Ալբանիա, Կովկասյան աղվանք, Իբերիա, Վրաստանի մեկ մասը, Կոլխիդա, Աբխազիա, Կապադոկիա, Կիլիկիա եւ այլն, Լուդիա, Լիդիա, Ֆրիգիա, Այս երկրները Թուրքիայի երահաս տարածքում, հետո կա Միջագետքը կա, կա Ասորեստանը կա, Ադիաբերենը կա, Ատրոպատենը կա և կա Պարսկաստանը ստեղծ։ Այս բոլոր երկրները, որ ստեղ տեսնում եք, կային, բայց նրանցից ոչ մեկը չկա։ Բոլորն եկել են, գնացել են, իրանցից թողնելով քարե կոթողներ միայն, ուրիշ ոչինչ։ Միայն Հայաստանն են և Պարսկաստանն են, որ այն ժամանակ կային, հիմա այդ գույսը։ Թուրքիան առաջին անգամ քարտեզներում հայտնվել է 14-րդ դարում, այսինքն Հայաստանից մոտ 2000 տարի հետո, իսկ Ադրբեջանը որպես Արաքսից հյուսիս գտնվող երկիր ընդամենը 1 հարյուրամյակ առաջ, 1918-ին, տարածքը, որտեղ այսօրվա Ադրբեջանն է, այն ժամանակ կոչվում էր Կովկասյան աղվանք կամ ըստ եվրոպացիների Կովկասյան Ալբանիա։ Ստրաբոնը, ով համարվում է աշխարհագրության հիմնադիրը, այդ տարածքի բնակչության մասին ասել է, որ այնտեղ ապրում են 26 ցեղեր, որոնք միմյանց լեզուները չեն հասկանում։ Մինչև այսօր Ադրբեջանի շրջանում ապրում են նման համարյա նույն թվով ցեղեր, ուդիներ, ցախուրներ, ինգիլոիներ, լեզգիներ, թալիշեր եւ այլն, որոնք արգիլված է, որ իրենց լեզուն խոսեն, նրանք պետք է թուրքերեն, ադրբեջաներեն խոսեն, որտեղ իրանք չունեն իրենց լեզուն գործածել։ Իսկ որտեղից է առաջացել Ադրբեջան անունը, քարտեզագրության հիմնադիր Պտխոմեոսի երկրորդ դարի քարտեզում մեծ ու փոքր հայքերի կողքին կա Պարսկաստանի Մեդիանահանգը, որի մյուս անվանումն էր Մարաստան։ Հյուսիսային Մարաստանը կոչվում էր փոքր Մարաստան, որը Ալեքսանդր Մակեդոնացիների արշավանքի ժամանակ տեղի զորավարը Ատրոպատ անունով մեկը պաշտպանեց իր երկիրը և չթողեց, որ Ալեքսանդրին մտնի նույնիսկ Մեդիա։ Եվ իր մահվանից հետո երկրի անունը իր պատվին դրեցին Ատրոփոխեցին փոքր Մեդիայից, փոխեցին դրեցին Ատրոպատեն։ Այսօր այդ շրջանը, որ Արաքսից հարավ է գտնվում, հայերենով կոչվում է Ատրպատական, նույն Ատրպատի անունն է։ Ժամանակին բոլոր լեզուներով Ատրոպատեն էր կոչվում, հետո աստիճանապահ տրվեց, երբ որ արաբներն եկան, դն և զն նույն տարրն են գրում, նույն տարբեր են արտասահմանում, Ատրոպատեն դարձավ Ատրպատկան, Ադորբիգան, Ադրբիջան և Ադրբայջան։
Հիշեցնենք, խոսքը Արաքս գետից հարավ գտնվող հատվածի մասին է, որ այսօրվա Ադրբեջանի տարածքի հետ ոչ մի առնչություն չունի։ Արաքսից հյուսիս մինչև 1918 թվականը երբևէ Ադրբեջան անունով երկիր գոյություն չի ունեցել։ Իսկ Ղարաբաղ անունը առաջին անգամ ըստ Ռուբեն Գալչյանի ներկայացվել է 1460 թվականին Վենետիկում կազմված այս ձեռագիր քարտեզի վրա։ Ղարաբաղի տարածքի վրա գրված է Արմենիա, սակայն կա առանձին աշխարհագրական անվանում՝ Մոնտե Ղարաբաղ, Ղարաբաղի լեռներ։ Իդեպ վարկածներից մեկը, որ Ղարաբաղ բառի հիմքում թուրքերեն Կարա բառն է, գիտնականը կտրականապես ժխտում է։ Կարան այսօր թուրքերեն լեզվով նշանակում է սև։ Բայց պարսկերեն դիալեկտով, որով խոսել է տեղի ժողովուրդը, ադրպատականի ժողովուրդը, որ մինչև հիմա գյուղերի մեջ առանձին մնացած մի քանի տեղ կա, այդ լեզուն գործածվում է։ Այդ լեզվով Կարան, այսինքն մեծ։ Հիմա ձեզի օրինակը բերեմ։ Շրջանի ամենամեծ եկեղեցին կոչվում է Կարա Կիլիսա։ Կարա Կիլիսա նշանակում է մեծ եկեղեցի, ոչ թե սև եկեղեցի։ Ղարաբաղ, մեծ այգի, ոչ թե սև այգի։ Շարունակելով քարտեզների թեման որպես ուշագրավ փաստ, Ռուբեն Գալչյանը նշում է այն, որ հնում Արմենիա, Հայաստան կամ Մեծ Հայ կանոնը միշտ գրվել է քարտեզների վրա, նույնիսկ այն ժամանակ, երբ Հայաստանը չի եղել անկախ երկիր, բայց պատմականորեն տարածքում միշտ հայեր են ապրել։ Հին դարերում քարտեզներում սահմաններ գրեթե չէին գծվում, քանի որ դրանք շատ արագ էին փոխվում, իսկ տարածքների անունները գրվում էին ըստ այնտեղ ապրող ժողովուրդների, ոչ թե երկրների։ Գիտնական օրինակ է բերում 1923 թվականը բրիտանական հանրագիտարանից։ Բրիտանական էնցիկլոպեդիայի մեջ նույն շրջանի վրա կա խորհրդային միություն, կա Թուրքիա, կա Պարսկաստան, բայց ամենի վրա գրած է Արմենիա, քանի որ ընդեղ հայեր են ապրում։ Բայց 23 թվին Աթաթուրքը բողոքեց, որ հայերեն Հայաստան չպիտի կոչվի այդ կանոնը, քանի որ այդտեղ հայեր չեն ապրում, ճիշտ էր ասում, մաքրազարդել էին հայերին երերնի միջոցով, և այդ անունը այլևս վերացավ քարտեզներին։ Իդեպ Օսմանյան Թուրքիայի քարտեզներում մինչև 1940 թվականը Ադրբեջան անունն էլ չի նշվել որպես պետության անուն, այլ նշվել է միայն որպես Պարսկաստանի նահանգ։ Հայաստանը բացակայել է թուրքական քարտեզներից, Հայաստանի տարածքը ներկայացվել է որպես աշխարհագրական մաս, հայկական բարձրավանդակ անունով, հետո դա էլ է փոխվել։ Թուրքերին հաճելի չէ իրենց տերիտորիայի վրա տեսնել հայկական բարձրավանդակ անունով մի շրջան։ Հետևաբար ինչ արեցին 20-ական թվականներին Անատոլիան, որ նշանակում է արևելք այս մասը, և այսի Հայաստաններ, անունը դրեցին Իստեն Անատոլիա, այսինքն արևելյան արևելք, հարավային արևելք, որպեսզի Հայաստանը անունը վերացնել այդ տեղից, և սա մինչև այսօր շարունակում է։ Հետաքրքիրն է, որ հետո մի քանի տարի հետո արևելյան արևելքը անունը փոխեցին թուրքերենի, Դողում Անադոլում։ 1918 թվականին Հարավային Կովկասում կազմավորվեցին 3 հանրապետություններ՝ Հայաստանը և Վրաստանը իրենց հին անվանումներով և Ադրբեջանի Հանրապետությունը, որը պետք է կոչվեր Հարավարևելյան Կովկասի Մուսուլմանական Հանրապետություն։ Ինչու այդպես չեղավ։ Ռասուլզադի անունով ծայրահեղական իրենց բաներից մեկը, ղեկավարներից մեկը, հանդիպելով Ատաթուրքին, որոշեցին անուն դրել Ադրբեջան, որպեսզի ապագայում տեր դառնան Պարսկաստանի ադրպատական Ադրբեջանի համար։ Այդ ժամանակ պարսկական կառավարությունը նոտա ուղարկեց, որ մեր երկրի անունը չի կարելի ուրիշ երկրի վրա դնել, բայց այս արևելյան արևմտյան պետությունները զբաղված էին միջին արևելքի նախ իրեր մեջ կիսելով, բաժանելով, հետևաբար ժամանակ չունեն այդ ճաճին փոքր խնդիրներով զբաղվել, փողեցին մնալ այսօրվա, արդյունքը այսօրվա Ադրբեջանի ներկայությունն է դա։ Այդ ժամանակ դեռ Կարս, Արարատ, Արդահանը Հայաստանի տարածքում էին, նաև Ղարաբաղը քարվաճարով ու քաշաթաղով, որի համար նկշտումներ ուներ Ադրբեջանը։ 1918 թվականի վերջին եղան Շուշիի կոտորածները, հայերը դուրս մղվեցին այնտեղից, փրկել հայոց բերդը շտապում էր Անդրանիկ զորավարը։ Արդեն հասնում էր Շուշիի պիտի մտնել ջրավեր, անգլիացի Թոմսոն անունով գեներալը Բաքվում նստած իրան պատկան ուղարկեց ու պատերազմը վերջացել է, ճիշտ չի, որ դուք կռիվ սկսեք Ադրբեջանցի թուրքերի հետ քաշվեք,
մենք խաղաղության պայմանագիր կընկնելու ժամանակ աշխիարած կունենանք, որ Շուշին ու Աստիճանը ձեր։ Անգլիացիների սուտ խոսքերից մեկն է դա էր, դատարկ խոսքերից, սին խոսքերից, որ ոչ եթե ոչ ինչ չարեցին էր արդյունք։ Հետևաբար այդ շրջանն է մնաց Ադրբեջանին հետո։ 1920 թվականի ապրիլին ձևավորվեց Ադրբեջանի կոմունիստական կառավարությունը, իսկ նոյեմբերի 29-ին Հայաստանի կոմունիստական կառավարությունը։ Հայաստանը կոմունիստ դառնալու հաջորդ օրը, նոյեմբերի 30-ին, Ադրբեջանի կառավարությունը որոշում ներկայացրեց, որ լինելով շնորհավորելով Հայաստանի բանվոր կուսակցության, բանվոր գյուղացիական կուսակցության իրենց երկիրը կոմունիստ դարձնելու համար եւ այլն եւ այլն, մենք որոշել ենք, որ խնդրով առարկա շրջանները, որոնք են Նախիջևանը եւ Լեռնային Ղարաբաղը, պետք է Հայաստանի կազմի մեջ մտնեն։ Այս հայտարարությունն եղավ, Բաքվում հրատարակվեց թերթի մեջ, Մոսկվայում հրատարակվեց թերթի մեջ, Երևանում հրատարակվեց թերթի մեջ։ Հայտնի այս փաստաթուղթը վերավավերացվեց 1921 թվականին, հուլիսի 4-ին Ստալինը եկավ Բաքու, Ադրբեջանի ղեկավար Նարիմանովի հետ փակ դռների հետևում հանդիպում ունեցավ, որը դարձավ ճակատագրական։ Մյուս օր առավոտյան Ստալինը դուրս եկավ, ասաց, որ չէ, Նախիջևանը արդեն տրվել է Թուրքիային, առանձնացել է Թուրքիայի ազդեցության տակ է, Ղարաբաղը, Քաշաթաղը, Քարվաճարը և Արևելյան Սյունիքը հանձնվում է Ադրբեջանին։ Եվ այսպես խնդիրը սկսեց։ Սկիզբ դրվեց այս մեծ պատերազմների կռիվների, որ այսօր գոյություն ունի։ Ստալինի որոշումը դեռ տարածքային վերաձևավորումների վերջը չէր։ Հայաստանի 1922 թվականի քարտեզը հետագա մի քանի տարիներին էլի փոխվեց։ Հայաստանը կտոր-կտոր կորցրեց ևս 1240 քառակուսի կիլոմետր տարածք։ Կապույտով նշվածները են տարածքներն են, որ 22-ից մինչև 28-30 թվականները Ադրբեջանը տարբեր պատրվակներով յուրացրել է վերցրել Հայաստանից։ Հիմա ինչն էր պատճառը ընդհանուրն է ձեզ ասեմ սրան։ Ժամանակին 22 թվականին, որպեսզի Ադրբեջանը իրան հեռու զգա Հայաստանից, որոշել էին, որ այս շրջանում հիմնել Կարմիր Քրդստան գավառը, որպեսզի քրդերին տեղավորեն այդտեղ։ Բայց ամբողջ այդ տարածքում ընդամենը 34,000 քուրդ կար, այս հսկա տարածքում 34,000 քուրդ։ Ամեն դեպքում նրանք սկսեցին նամակագրություն, որ Հայաստանը ավելորդ արոտավայրեր ունի, չի օգտագործվում, իսկ քուրդերը արոտավայրի պետք ունեն եւ այլն եւ այլն։ Աստիճանաբար ես մի 160 հատ նամակագրություն եմ հանել, թվերը հանել եմ արխիվից, որ Տելգրամը, եւ աստիճանաբար այս մասերը հանձնվեցին Ադրբեջանին որպես Կարմիր Քրդստանի տարածքներ։ 1930 թվականին Ադրբեջանը որոշեց, որ Կարմիր Քրդստանի գոյություն չի ունենալու։ Բոլոր այն տարածքները, որ պիտի հատկացվեին Կարմիր Քրդստանին, վերցրեցին իրենց։ Եվ մեր իշխանությունները, չգիտեմ, Աքսել Բակունցը մի քանի տեղ իր զեկույցների մեջ գրում է սրա մասին, բայց դե նրա գլուխն էլ կերան երևի նման պատճառներով։ Տեսեք, ստեղ Լաչինի շրջանում այս կապույտը ադրբեջանցները վերցրեցին իրենց, Ղարաբաղից փոխեցին, որպեսզի Հայաստանի և Ղարաբաղի սահմանը խարակ ես միայն ես գետը լինի այս տարածքում, որ 10 կիլոմետր։ Իսկ Կապանի մոտ այս ներս ընկած մասը, որ երկու հատվագից ներից է ներս մտնում, նա էլ Հայաստանին էր։ Այսօր ամենը վերցրել են Կապանի օթակայանի մեկ ծայրը Ադրբեջանի տարածքում է, մնացորդը Հայաստանի տարածքում։ Անտրամաբանական, ինչպես կարելի է նման քարտեզ գծել։ Տեսեք կորած տարածքները, Ալջերը, որ այս ձևեր սահմանը հիմա այս ձևեր դարձել։ Իշխանասարի մոտ այս ձևեր սահմանը հիմա այս է դարձել։ Եկել է ներս։ Շուրնուխը ստեղ էր, սահմանը ստեղ էր։ Հիմա այս ամբողջ տարածքը վերցրել Ադրբեջանի սահմանը հասել է Շուրնուխի, Հողմեշտ քաղաքի գյուղի միջտեղից անցնող ճանապարհի մեջտեղի գիծն է սահմանը։ Հետո այդ մասին խորհրդային Հայաստանի ժողովուրդը չգիտեր, մինչև վերջերս չգիտեր։ Այս տարածքները, որ վերցրել են, 1926 թվականին էսպես էր, 1936 թվականին արդեն էսպես էր։
Ես կարմիր գիծը Գորիսից կապան գնացող մայրուղին։ Կապույտով նշված է ցույց է տալիս ինչպես Հայաստանի ճանապարհը կարմիրով ներողություն ցույցում։ Այստեղ մտնում է Ադրբեջան, հետո դուրս է գալի։ Այստեղ նույնպես մտնում է Ադրբեջան, Ադրբեջանը մտնում է Ադրբեջան, 10 կիլոմետր Ադրբեջանի մեջ է, հետո դուրս է գալի Հայաստան։ Խորհրդային օրերին ես ինքս անցել եմ ճանապարհով։ Մեքենավորն ասում է հիմա մտանք Ադրբեջան, հիմա հետեքան Հայաստան։ Բայց ժողովրդի մեծ մասը չգիտեր։ Եվ քանի որ սահման չկար, ժողովուրդը հանգիստ իրանց համար ապրում էին, կեսը Ադրբեջանում, կեսը Հայաստանում, եւ այլ օգնություն չէր իրանց համար։ Հետո անկախություն եղավ, պատերազմ եղավ, մենք գրավեցինք այդ շրջանը։ Էլ խնդիր չկար, էլ խնդիր չկար, մերն էր բոլորը գրավում էին։ Նույնիսկ հայ ժողովրդից շատերը գնացին, գյուղեր կառուցեցին, այգիներ ցարին, դաշտեր վարեցին եւ այլն ադրբեջանական այդ տարածքներում, որ այս քարտեզի ադրբեջանում է։ Հետո, երբ որ նոյեմբերին է որոշվեց, որ պիտի հետ քաշվեն մեր սահմաններին, այդ իրանց հարկածները, այգիները, դաշտերը մնացին ադրբեջանի տարածքում, եւ կառավարությունը մեղադրում են, որ դուք սահմանները փոխեցիք, հանձնեցիք ադրբեջանին։ Սահմանները խորհրդային սահմաններ են։ Խորհրդային միությունը, ինչպես որ պատմության համար վերաբերյալ խափել էր իր ժողովրդին 70 տարի, 50 տարի էլ այս խնդրի համար խափել էր ժողովրդին սխալ քարտեզ ներկայացնելով նրանց, մինչդեռ իրանց զինվորական քարտեզը այլ բան էր ասում։ Դե եկեք այս խնդիրը լուծենք։ Մի ուշագրավ փաստ եւս նշում է գիտնականը։ Մինչև 1936 թվականը Ադրբեջանի բնակիչները իրենք իրենց անվանում էին թուրքեր կամ թաթարներ, իսկ ռուսները թաթարներ ու մուսուլմաններ։ 1936-ին կոմունիստական նիստի ժամանակ, պաշտոնական նիստի ժամանակ Ստալինը հայտարարեց, որ սրանից հետո Ադրբեջանի ժողովուրդը իրեն պիտի ասի ադրբեջանցի։ Այսինքն գիշերը դուք կնեցեք, կնել եք թուրք, առավոտը վերկա զարթնացել եք ադրբեջանցի։ Այս էլ Ստալինի հրամանով կատարված է։ Իսկ ինչպես են փորձում ադրբեջանցիները հայկական մշակութային հուշարձանները վերագրել իրենց։ Ղարաբաղի տարածքում մշակութային կոթողները հիմնականում 12-ից 17-րդ դարերի կառույցներ են։ Ադրբեջանական պնդումները, թե դրանք աղվանական կամ ալբանական են, չեն կարող իրականություն լինել, քանի որ այդ շրջանում աղվանները արդեն մուսուլման էին դարձել եւ բնականաբար քրիստոնեական տաճարներ չէին կառուցի։ Ադրբեջանական քաղաքականության մյուս ուղղությունը այդ հուշարձանների իսպար վերացումն է, օրինակը ջուղան է։ Ջուղայի խաչքարերը, երբ որ սկսեցին ջարդել, կաթողիկոսը նամակ գրեց Շեյխ Իսլամին, ասելով, որ սա մեր պատմական մշակույթն է, լսել ենք, որ վնասված են եւ այլն եւ այլն։ Շեյխ Իսլամը պատասխանեց, որ սխալ եք լսել, դա ձեր պատմական մշակույթը չէ, սա աղվանական խաչքարեր են եւ մենք դրանք չենք ոչնչացնում։ Դրանից 5 տարի հետո ադրբեջանական բանակը մուրճերով ջարդեց, փշրեց բոլոր խաչքարերը, թափեց գետը, մեծամասնը տարավ Շիրանի օկտագոնին։ Իրաց Շեյխ Իսլամի դերսուտասան դուրս հանեց։ Իսկ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը նույն ընթացքում Հայաստանի դերսուններով, հատկապես Հանրության Արմեն Նախանազարյանի դերսումով նամակ էր գրել ադրբեջանի դեսպանին, որ լսել ենք, որ ջուղայի 14-րդ դարի խաչքարերը ոչնչացվում են։ Երեք ամիս հետո պատասխան ստացավ դեսպանից, որ դուք սխալ եք լսել, նա սեյսմիկ գոտի է, այդ ընթացքում երկրաշարժերի պատճառով խաչքարերը շուռ են եկել, չեն ոչնչացվել։ Իսկ դրանք մեր մշակույթի կոթողներ են։ Դա 2003-2004 թվականին էր։ 2005 թվականին ալևս ոչինչ չկար։ Իսկ այն, ինչ պահպանվել է ու կա, Ադրբեջանը ներկայացնում է որպես իր մշակույթ։ Ադրբեջանի գիտությունների ակադեմիայի հրատարակած գիրքը դրա ապացույցներից մեկն է։ Գրքում հայկական հուշարձաններն են, Հայաստանի քարտեզը, սակայն ամբողջ Հայաստանի տարածքը ներկայացված է որպես արևմտյան Ադրբեջան, որտեղ այժմ ապրում են հայեր։ Բոլոր պատմական կոթողները, սկսած Գառնի, Տաճարից, Կուրարտական ամրոցներից, ներկայացվում են որպես թուրք-իսլամական կամ թուրք-քրիստոնեական կառույցներ։ Օրինակի համար Խոր վիրակը, այստեղ կոչվում է Թուրքիշ Թեմպլ, Խոր վիրակ, Սաղմոսավանքը եւ Հաղարծինը Թուրքիշ Քրիստոն Թեմպլ,
Turkish Christian ներ էլ նորից մեր ազգագրագետների ու գիտնականների մեծ խնդիրը օգնել է թուրք քրիստոնյաները։ Իսկ Նախիջևանում կատարվել է սա։ Ապրագունսի եկեղեցին, որտեղ 1887 թվականին կանգնած Եվ այս ներկոմի այս դատարկ տարածքը եկեղեցու տարածքը։ Մեկ հատ քար հայերեն արձանագրությունով չեք գտնի Նախիջևանում։ Լրիվ մաքրված է։ Ռուբեն Գալչյանի գիտական խումբը անգլայից նկարահանող խումբը ուղարկել Ջուվա, սակայն բնակիչներից ոչ մեկը, նույնիսկ տարեցները, ովքեր ես թավաստի տեղեկությունների նախկինում հայ ընկերներ են ունեցել այդտեղ, ասել են, որ չգիտեն հայերին, չեն լսել հայերի մասին, չեն ճանաչել անգամ որևէ մեկ հայի, այստեղ հայեր երբեք չեն եղել։ Գիտնականը համոզված է, որ նրանց ուղղակի վախեցրել են և նույն այս քաղաքականությունը հիմա իրականացվում է Արցախի այն տարածքներում, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ. Արտակ Հովանեսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։